Ողջույն. Բնական է ու հասկանալի, որ մեր երկրում այսօր գլխավոր քննարկման թեման պատերազմն է, հետևանքները, տնտեսության եւ ընդհանրապես պետության ու պետականության քայքայումը եւ գլխավոր անելիքը այս ամենը ստեղծողի հերացումն է։ Դրանից հետո երկրի քայքայումը կանգնեցնելը, վերականգնելը, որովհետեւ Նիկոլին հերացնելը հարցի մի կողմն է, Նիկոլից հետո նորմալ Հայաստան ունենալը մեկ այլ հարց։ Նիկոլին հերացնելը դեռ չի նշանակում, որ ով էլ գա լավ կլինի։ Նախանրաժեշտ է ճիշտ ու սթափ ընտրություն։ Ես այդ տեսանկյունից եմ առաջին հերթին դիտարկում Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի վերջին հարցազրույցը ռուսական առաջինալիքին։ Երկրորդ նախագահի հարցազրույցը պատերազմի ու ոչ միայն պատերազմի մասին էր։ Ու ըստ էության չկա մի դիրքորոշում, մի տեսակետ, որի շուրջ կարելի է բանավիճել։ Կարևոր հարցին, թե ինչու պարտվեցինք, նախագահը ասում է. «Վերջին 3 տարվա ընթացքում հետևողականորեն քայքայվել է Հայաստանի զինված ուժերի մարտունակությունը, բա ինչ էինք ուզում»։ Հարավային Կովկասում ամենամարտունակ բանակը այժմ իրենից քիչ բան է ներկայացնում։ Քայքայվել է։ Չեմ ուզում նորից հիշեցնել, թե ինչեր արվեցին գեներալիտետի հետ, բանակի հետ։ Ու պատճառն այն է, որ իշխանության էր եկել բանակին խորդ, ուժը ատող, պատերազմում հաղթողներից վախեցող խմբակ։ Դժվար է չհամաձայնվելը, այդպես չէ։ Ի հակադրություն այս իշխանության, որը հողերը հանձնելուց հետո ասում է Շուշին մերը չէր, Շուրնուխը մերը չէր, Քարվաճառը մերը չէր, երկրորդ նախագահն ասում է, որ ամեն ինչ կորած չէ, գոնե լղիմի կազմում ընդգրկված տարածքների մասով։ Կարող ենք բանակցելով վերադարձնել, հեշտ չի լինելու, բայց հնարավոր է։ Բայց ով կարող է դա անել, բանակցել։ Արդյոք Նիկոլը։ Բնականաբար ոչ։ Ակնհայտ է դա։ Եթե կարողանային, չէին հանձնի։ Արցախը սրանց համար բեռ էր։ Մենք ունենք առնվազն մի քանի օրինակ, որ Նիկոլ Փաշինյանը հետևողականորեն տապալել է բանակցությունները։ Այս մարդը ոչինչ չարեց, որ պատերազմ չլինի, ընդհակառակը ամեն ինչ անում է ու ասում է, ամեն ինչ դրան էր տանում։ Նա ով համարում է, որ Շուշին մերը չէր, Շուշի համար ոչ կռիվ կտա, ոչ էլ կբանակցի։ Իսկ ինչ ճանապարհով հետ բերել։ Նախագահ Քոչարյանը լինելով պրագմատիկ մարդ նշում է, որ որևէ մեկը այժմ իմանալով, թե ուր են հասցրել մեր բանակը, չի կարող մտածել մոտ ապագայում պատերազմ սկսելու մասին ու պատերազմով մեր հայրենիքը վերադարձնելու մասին։ Այս դիվանագիտության ու բանակցություններով կարծես ճանապարհները տեսնում էր։ Բավականին վստահ արտահայտվեց։ Եվ այսպես, այն բոլոր հիմար խոսակցությունները, թե հեսա Քոչարյանը կգա ու էլի պատերազմ կլինի, նախագահը ի սկզբանե հերքեց ու հիմնավորեց, թե ինչու այդպես չէ։ Հայաստանում իմ քայլականները, Ադրբեջանում Ալիևը վախեցնում են, թե Հայաստանում կան ուժեր, որոնք ձգտում են ռևանշի, ուզում են պատերազմ սկսել հողերի համար։ Նախագահն ասում է, խոսքը չի վերաբերում ռևանշին, սակայն սա խաղաղություն է անարդարության վրա, որը պետք է բանակցությունների արդյունքում լուծել, եթե ուզում ենք խաղաղությունը տևի երկար։ Քոչարյանի խոսքին չհավատալու հիմք չունեմ, որովհետև նրանք, ովքեր կարողացել են բանակցություններով հեռու պահել պատերազմից, կարող են նաև բանակցություններով վերադարձնել կորցրածը և իրական խաղաղություն հաստատել, ոչ թե սրանց նման։ Նախագահ Քոչարյանի հարցազրույցի կարևոր շեշտերից մեկը համարում եմ Թուրքիայի մասին դիրքորոշումը։ Ընդամենը 5 ամիս է անցել պատերազմից, որի ժամանակ թուրքերն ու ադրբեջանցիները ձեռք-ձեռքի տված կոտորեցին ավելի քան 5000 մեր տղերքի։ Բայց հիմա կարծես մեր ժողովրդի անվտանգության զգացումը մեռած լինի։ Պետության վերին մակարդակով գնում է թրքասիրության քարոզ։ Երկրորդ նախագահը շեշտում է. «Ժողովուրդ, Թուրքիան սպառնալիք է մեզ համար։ Նրանք էլ մեզ են դիտում սպառնալիք և ամեն ինչ անելու են, որ մեզ չեզոքացնեն ու սահմանի բացման պարագայում Հայաստանը կկլանեն, կսարքեն Աջարիայի պես»։ Կա որևէ սթափ մարդ, ով այսքանը չի հասկանում։ Պարզվում է կան։ Դա առաջին հերթին Թուրքիային սատարող Սորոսի լակոտ լուկուտներն են, որոնք այսօր խոսում են իմ ու ձեր պետության անունից։ Կամ փոքրատիվ ու դեռևս մոլորված ժողովրդի հատված
բայց մեծամասնությունը վստահ եմ, ոչ միայն 5 ամիս առաջվա դրանց արածները չի մոռացել, այլ 105 տարի առաջվա ցեղասպանությունը չի մոռացել ու չի էլ մոռանա։ Այնպես որ Նիկոլա Սորոսական այդ թրքասիրությունն էլ չի աշխատելու։ Ի վերջո, երկրորդ նախագահ դարձյալ անդրադառնում է ամենաչարչրկված հարցին՝ մարտի 1-ի թեմային։ Տեսեք, 3 տարի շարունակ այս թեման չարչրկվեց ու սահմանադրական դատարանը ընդհանրորեն վճռեց, որ սարկված այդ գործը հակասահմանադրականը եւ ուրեմն նախագահ Քոչարյանն արդարացված է։ Նրան հանիրավի մեղադրել են, զրպարտել են ու բանտարկել ներկայացնելով հանցագործ։ Ու հիմա եկել է պատասխանատվություն կրելու ժամանակը։ Պարզվեց, երկրորդ նախագահի նկատմամբ գործ հարուցելը հանցագործություն էր։ Այսօր էլ դատանը որոշեց Ռոբերտ Քոչարյանի, Յուրի Խաչատրովի, Սերյան Օհանյանի նկատմամբ հարուցված քրեական հետապնդումը դադարեցնել հանցագործության դեպքի բացակայության հիմքով։ Շեշտում եմ, դատարանը արդարացրեց Ռոբերտ Քոչարյանին։ 2 օր է ինչ մամուլում լուրեր են շրջանառվում, որ Ռոբերտ Քոչարյանը հերավար շփվում է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Մինչև Պոզների հետ հարցազրույցը։ Հայտնում եմ, որ շուրջ 1 ժամ քննարկել են Հայաստանում քաղաքական ճգնաժամը, առաջիկա խորհրդանական ընտրությունները, իրավիճակ Արցախում եւ անվտանգային հարցեր։ Սա ընդ որում երկրորդ անգամն է, դեկտեմբերին էլ ավելի քան 2 ժամանոց հեռախոսազրույց է եղել։ Կրեմլից հայտնում են, որ այդ շփումները պարբերաբար են։ Ուշագրավ է, որ նախագահն ինքը չի անդրադառնում թեմային, հրաժարվում է անգամ հաստատելուց։ Իսկ ինչպես կան էր այս մեկը։ Կներեք համեմատության համար։ Էլ սելֆի կան էր, հերախոսի հետ, էլ ինչ ասես։ Այդ թեմայով Քոչարյանը Պոզներին ասում է. «Եկեք թողնենք այս թեման»։ Ինձ որպես քաղաքական մեկնաբանի եւ վստահ եմ շատերին հետաքրքրում է, ինչու պետք է այս կարևորագույն ու օրհասական հարցերը Ռուսաստանի Դաշնության նախագահը քննարկեր ոչ թե Հայաստանի գործող ղեկավարի հետ, այլ պաշտոնաթող, այն էլ ընդդիմադիր։ Բայց նաև ունեմ ին պատասխանները դրան, որովհետև Պուտինը հասկանում է, որ Նիկոլը անիմաստ մարդ է, ոչ տեղեկացված է, ոչ կոմպետենտ է, ոչ խոսքի տերն է, ոչինչ է, ցավոք իհարկե։ Գործընկեր պետության ղեկավարն ուզում է խոսելու այն մարդու հետ, ում խոսքն արժեք ունի, իմաստ ունի, գործից բան է հասկանում, այլ ոչ թե կմկմում ծույլի կաշակերտի պես, մեկ մի բան է ասում, մեկ ուրիշ բան, անընդհատ խափում է բոլոր-բոլորին, հիստերիկ է, ուրիշ էլ ում ասես ազդեցության տակ է, թքած ունի իր հայրենիքի վրա, չգիտի ռազմավարական շահն ինչ է, գործընկերությունն ինչ է, ու ամենից կարևորը, չի հասկանում այն գործից ինչով զբաղվում է։ Իրականում Նիկոլը որպես գործընկեր ու դաշնակից գլխացավանք է։ Ընդ որում, հիշում ենք նաև, թե ինչպես Պուտինի հետ հեռախոսազրույցից հետո իրենից բաներ էր հորինում հաղորդագրության մեջ, իբր թե Նիկոլ ջան, քեզ եմ աջակցում։ Մարդ կգժվի։ Մեր փորձագետներն այնքան ասացին, որ Սու-30-ները Հայաստանի համար անօգուտ են։ Հետո ինչ որ Ռուսաստանն է արտադրում։ Հոմենք պարտավոր չենք ինչ արտադրում է գնենք։ Փաշինյանը Ինտերֆաքսին հարցազրույց է տալիս Պուտինի հետ հանդիպումից առաջ եւ Քոչարյանի հետ հարցազրույցից հետո եւ խոստանում է Էլիսու 30 գնել։ Հիմա ձեզ, մեզ պետք է ղեկավար, որը հանում Պուտինի հետ հանդիպում կորզելու իր երկրի ռազմական շահերից չբխող թանկարժեք գնումներ անի։ Ռուսաստանին պետք է ղեկավար, որը ամեն ինչի պատրաստ է հանում նրա, որ գրկախառնվի Պուտինին։ Սաղ երկրով խայտառակ ենք լինում այս անպատասխանատու սուտասանի երեսից։ Մեզ օդ ու ջրի պես պետք է մարդ, որը կկարողանա բանակցել, կկարողանա գլուխը բարձր շփվել գործընկերների հետ, որը կկարողանա վերականգնել ռազմավարական գործընկերությունը Ռուսաստանի հետ, բարեկամական հարաբերությունները տարբեր երկրների հետ։ Սխալվում են բոլոր այն մարդիկ, որոնց թվում է, թե Ռուսաստանի Դաշնության հետ շփումներում Հայաստանը պետք է ու կարող է լինել միայն ուզողի, խնդրողի կարգավիճակում։ Պետք է քեզանից ուժ ներկացնես, որ քո բարեկամ երկիրն էլ քեզ հենարան դիտարկի, ու չպետք է հանուն քո անձնական հարաբերություն ունենալու համար զիջումների գնաս։ Դա անթույլատրելի է։
Իդեպ շատերը շեշտում են հանգամանքը, թե Ռոբերտ Քոչարյանը ռուսական ամենահեղինակավոր հաղորդմանն է մասնակցել, Պոզներին է հարցազրույց տվել։ Դա Կրեմլի թույլտվությամբ է լինում, ուրեմն ռուսական աջակցություն նա ունի եւ այլն։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի նախագահի Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ վերաբերմունքին, ապա նրանց ընկերական հարաբերությունների մասին նոր չէ, որ իմանում ենք։ Մենք տեսել ենք այդ ընկերությունը նախագահ Քոչարյանի պաշտոնավարման ողջ շրջանում, եւ իմիջայլոց հենց այդ հարաբերությունների շնորհիվ են նաեւ Հայաստանի համար մի շարք հարցեր լուծվել։ Եվ կարծում եմ, որ ապագայում էլ այդ հարաբերությունները իշխան մեր երկրի կլինեն։ Բայց Ռոբերտ Քոչարյանի պարագայում ավելորդ է շեշտելը, թե որ հաղորդմանն է մասնակցել։ Հայաստանի երկրորդ նախագահը հարցազրույց տա Պոզների հաղորդմանը, թե հ1-ին ունենալու է նույն արդյունքը։ Նա ամեն անգամ ասում է կարևոր բաներ, մեսիջներ, քաղաքական թեմաներ է տալիս, հույս է արտնացնում, որ երկիրը անտեր չի մնալու։ Միաժամանակ ոչ ոք ուշադրություն չի դարձնում այլևս, թե ում հետ եւ որտեղ է զրուցելու Նիկոլ Փաշինյանը, որովհետեւ մեկ է, նրա հարցազրույցները իմաստազուրկ են եւ արժեք չունեն։ Անգամ արժեք չունի, թե ինչ է խոսելու Նիկոլը Պուտինի հետ ապրիլի 7-ին։ Կարճ ասած, ես Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցից դարձյալ տեսա հեռանկար, Հայաստանի ոտքի կանգնելու հնարավորություն, շանս։ Շատերն են հենց նրա մեջ տեսնում այս քայքայումը կանգնեցնելը, երկիրը վերականգնելը։ Փրկիչ չէ իհարկե, փրկիչներից գոհ ենք մինչև կոկորտներս։ Մեզ գործից հասկացող, բրունցքը սեղանի խփող ու իր խոսքի տեր մարդ ենք փնտրում, այլ ոչ թե փրկիչ։ Ուղղակի կարծես թե նրա ճակատագիրն էլ է այդպես եղել։ Երկու անգամ էլ մենք իրեն ենք հանձնում քայքայված երկիր, ու երկու անգամ էլ մենք նրանից պահանջում ենք վերականգնել։ Այլ տարբերակ, ցավոք, չկա։